հանրահավաքին մասնակցում եմ միայն ու միայն արդարության համար եւ սատարում եմ Փաշինյանին ու ցանկանում եմ, որ մեր հայ ժողովրդին խաղաղություն լինի, հասկանան ճիշտը եւ սխալը, ջոկեն իրարից։ Եվ իրանք իրանց արժեքը, մեր հայ ազգը իր արժեքը իմանա։ Հատուկ եկել եմ հեռուտեղից, Միացյալ Նահանգներից, որպեսզի մասնակցեմ ընտրություններին եւ ընտրելու եմ միայն ու միայն ամուսուս հետ միասին Նիկոլ Փաշինյանին։ Իսկ ինչպես եք վերաբերվում սահմանային ստեղծված իրավիճակում, որ հակառակորդի զորքերը գեղարքունի Քիևսյունիքի շրջանում են։ Դա միայն արելա Ռոբերտ Քոչարյանը իր հետ, իրան սատարողների հետ միասին։ Ես այդ կարծիքին եմ, նա եթե բանդից դուրս չգար, նման բան երբեք չի լինի։ Ամեն ինչ սարքելա նա, ամեն ինչ հրարելա նա, նրա ձեռքի գործն է, այդքանը կասեմ, դա իմ կարծիքն է, եւ բոլորի կարծիքն է, կարծում եմ։ Այս գործող իշխանության հետագա պաշտոնավարման դեպքում արդյոք այս խնդիրները անվտանգային լուծում կստանան։ Նորից հարցը խնդրում եմ։ Գործող իշխանության հետագա պաշտոնավարման դեպքում սահմանային անվտանգային խնդիրները կլուծվեն։ Գործող իշխանությունը, եթե ընտրություններից հետո շարունակի պաշտոնավարել, սահմանային խնդիրներ լուծում կստանա։ Միանշանակ հավատացած եմ, որ կստանա, այո։ Դա նաև կախված է մեր ժողովրդից։ Միանշանակ, այո։